Պետք է ի սկզբանե էլ նախատեսված ա եղել, որ փուլային տարբերակով Եվ հաշվի առնելով ապրիլի 24-ին ընդառաջ մարդկային մեծ հոսքը, մենք այնպես ենք աշխատանքները կազմակերպում, որ յուրաքանչյուր փուլով ամփոփում ունենանք մինչև այդ ուրեմն արարողությունները։ Հիմա այս պահին սկզբում կառաջարկեմ տանիքի հատվածը նայենք, որ Բայց դեռ չեն կարող տանիքը, չէ՞։ Արևմտյան մասնաշենքը կարելի է ասել, որ ամբողջությամբ ավարտին է մոտեցել, մնացել է միայն ծածկույթը այստեղ։ Այսինքն այս փուլում բուն հուշարձանը չի միայն ներառված։ Ոչ, միայն բուն հուշարձանը չի, ամբողջ տարածքի հետ կապված աշխատանքներն են, հիմա այստեղ նաև Կապալառու ընկերությունը և նախագծող թիմը, ընդ որում նախագծող թիմի մեջ հենց Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի հեղինակներից պարոն Քալաշյանն է ներգրավված։ Շինարարական ընկերությունը Դիվեքն է, պարոն Քալաշյանը նախագծող թիմի անդամներն են և մեր շինարարական Այսինքն ընդհանուր քանի փուլ է մեր նորոգումը նախատեսված։ Կարծում եմ Հիմնանորոգումը, չէ՞։ Այո, գիտեք, այս առաջի փուլը ամենակարևորն է, որովհետև աշխատանքի տեխնոլոգիան է հստակեցվել։ Այստեղ մնացել է այս կանաչ ծածկույթի անելը և ամբողջությամբ փոխվել են այստեղ ջրահեռացման աշխատանքներն են արվել, այս Այսինքն պատրաստագործնականում է սա լինելու Այո, սա է լինելու նախագծով նախատեսված և մնացյալ աշխատանքները սա արևմտյան մասնաշենքն է, տանիքի մասով։ Այսինքն առաջիկա շաբաթվա մեջ էս Սա 1-2 օրվա հարց է։ Հա, իհարկե մոտեցեք։ Ավելի այնպես Այսինքն ես ինչքան գիտեմ, նաև խորհուրդ է գործում, չէ՞, այսինքն Այո, պարոն ճարտարապետական Գիտամեթոդական խորհուրդ ունենք, որտեղ և մեր պետք է ասեմ, որ ես էլ ամեն շաբաթ այցելել եմ ճարտարապետների պալատի նախագահներին ընկերակցելով և իհարկե նախագծողների հետ միասին մասնագիտական նաև լայն քննարկումներ են պարբերաբար արվում, սկսած օրինակ քարի ընտրությունից հիմա որ մոտենանք նյութերին, մի քանի քարի տարբերակներ են բերվել և գիտամեթոդական խորհրդով, մասնագիտական քննարկումներով որոշվել է, թե Այսինքն որ դուք քարը քարի ընտրությունը օգտագործել։ եղել է Գիտամեթոդականի Այո, ցանկացած բան անցել Եվ է վստահ ենք, որ մասնագիտական լավագույն քննարկում։ Այո։ Հիմա լավագույն տարբերակն ենք որ ընտրել մոտենանք, հնարավոր։ պարոն վարչապետ, կարծում եմ ավելի Հիմա ուզում եմ հասկանամ ներառյալ այս տարածքները Այո, ամբողջը սա նախագծի մեջ է։ արվելու է։ Ամբողջը հիմնանորոգման Այո, տրամաբանության մեջ է։ այո, այո։ Եվ ինչպես նշեցի, պարոն Ինքը Քալաշյանը ներողություն, քանի որ խոսել ենք մի քանի անգամ աշխատանքային մակարդակով, որովհետև ինքը կարա թվա թե մույթերը տենց շատ մեծ ծավալ չունեն, բայց այդ թվում նաև որ գիտամեթոդական ուղեկցությամբ է արվում, բայց մյուս կողմից էլ վերջին անգամ երբ է նորոգում եղել Նորոգում չի եղել։ Այսինքն շինարարության օրից Մույթերը նորոգում չի եղել։ 65 թվից, այսինքն Այո, քանի 60 տարի։ 60 տարի, ուղիղ 60 տարի ոչ չի նորոգվել եւ դրա համար էլ այսինքն առանձնահատուկ Այո։ Ջրամեկուսացման խնդիր առաջացել։ Եվ հիմա որ մոտենանք ասցեք հուշահամալիրին, մույթերից մեկի մեջ մի տոննա մենակ տոննայից բետոն ավել Մեկ տոննա 5, ես կներկայացնեմ այնտեղ, եթե կարելի է։ Իրականում վիճակը շատ ավելի լուրջ Բայց հիմա նախ արձանագրենք, որ ապրիլի 24-ի արարողությունների համար ամեն ինչ պատրաստ է, Ամեն չէ՞ ինչ ոչ մի կիսատ բան։ Տեսարանը ավելի քան վկայում Չէ, սա կգնանք կտեսնենք, բայց չէ, արձանագրենք, որ այս փուլում, Այո, այո, բայց նաև արձանագրենք, որ հիմա առաջիկայում Այո, գործնականում ապրիլի 24-ից հետո, այո, ապրիլի 26-ին պայմանական շարունակվելու են աշխատանքները։ Այո։ Դե մենք պլանավորում ենք եւս մի փուլ քննարկել։ Հա, ճիշտ է, հա, հա, Հաշվի առնելով այս մեր Արարողություններից դուրս, արարողություններից դուրս, այո, որ պետական արարողակարգային միջոցառումները տեղի ունենան եւ Դե այս պահին էլ տեսնում եք նկատի ունեմ, որ առաջիկա մինչև 28 հասցի, 27 թե 28։ 28 թվականի Մինչև 28 թվականը սենց փուլ-փուլ ամբողջությամբ հիմնանորոգումը կայանալու է։ Եվ զուգահեռաբար տեսնում եք, որ բավականին արդեն մարդկանց մեջ շարժ այս օրերին էլ կա եւ հուշահամալիրն էլ, թանգարանն էլ ամբողջությամբ ամեն րոպե աշխատում է։ Եվ նաև այստեղ Այսինքն տանիք այդտեղ բանի կաթելու բանի խնդիր ուներ Այո, խոնավության ներթափանցման խնդիր։ Ընդ որում, պարոն վարչապետ, կային խնդիրներ, որ ակնհայտորեն հենց շենքի շինարարությունից ի վեր ձևավորված էին օդափոխության համակարգի հետ կապված, օրինակ, երբեք նորմալ չի աշխատել, և մենք նաև ֆունդամենտալ այդ հարցերին ենք անդրադառնում։ Իրականում այստեղ առաջին 3 մույթերը ընտրվել են որպես ամենավատ վիճակում գտնվող Հա, դա էլ է կարևոր, որ ընտրվել է հենց որ մույթերից սկսել, չէ՞։ Հետազոտվել է, որոնք են ամենավատ վիճակում գտնվում։ Հարավային 3 մույթ։ Եվ որովհետև կար մասնագիտական քննարկում նաև, արդյոք մույթը ամբողջությամբ պետք է սալերը առանձնացվեն, թե կարելի է մասնակի որոշները հեռացնել և հետ տեղադրել, բայց այդ Կներեք, լավ չհասկացա։ Նայեք, մույթի վրա տարբեր սալեր են, չէ՞, և նախնական փուլերում կար խոսակցություն, որ գուցե ոչ թե բոլոր սալերին է պետք ձեռք տալ, այլ որոշ վնասվածները հեռացնել, հետո Անելիս մի հատ պետք է ֆունդամենտալ։ Նայեք, Հատ ընդհանուր տեսարանը ցույց տանք, էլի։ Արդեն տեսնում եք այս հատվածում։ Իհարկե քարի երանգի որոշակի տարբերություն կա, բայց դա անխուսափելի չէ, դա նոր Դա ժամանակի Այսինքն իր քարերն են մաքրած վիճակում, թե փոխված է։ Փոխված է, ամբողջությամբ փոխված է, Քարերը ամբողջությամբ։ Երեք կողմը, ներսի կողմը փոխված չի, պարոն վարչապետ։ Դե այդպես էլ պլանավորված էր մասնագիտական բանով, ինքը երեք կողմից է։ Լավ է երեխ։ Լավ է։ Մեր դասարանին հետ կնկարվեք։ Իհարկե։ Որ դպրոցն է։ Հա? 121։ 123։ 123, հա։ Լավ է երեխեք։ Գնացեք երեխեք։ Դե մի մասը տելեսկոպը կա։ Ահա, այդ Կարող եք Եթե նկարվում եք, կարելի է Ծիծեռնակաբերդի ուղղությամբ կանգնենք, հա, ավելի սիմպատիկ։ Անի, Երեխեք, սենց այսպես կանգնենք։ Դուք գնացեք անում։ Դուք էլ կանգնեք, դուք էլ կանգնեք։ Քիչ հետ կգաք, քիչ հետ։ Հետ կգաք։ Գնա, բան չկա։ Չեմ գնում։ Դու առաջի։ Դե շատ լավ։ Որ դասարանն է։ Պարոն Սևակյան, 4-ի Բ դասարանն է։ 123։ Իմ կարծիքով տարբերությունը ավելի քան ակնհայտ երևում է։ Այստեղ կարող եք տեսնել ինչ աստիճանի վնասվածություն ունեն։ Եվ նաև օրինակ, Հիմա իջնում ենք, հա։ չէ, այս Բայց ձեր տված չի։ Այ, պարոն Փաշինյան։ Այս կողմ կնայեք, քարի վիճակը։ Կոտրած է, բոլորը կոտրած, ճաքած, Հետո բանից քայքայված քայքայված դուրս է գացել։ Այստեղ կողքից։ Բազալտ, այս քարը, հա։ Մի վայրկյան նայեք, օրինակ քարը դուրս է գացել։ Հա, հա, հա։ Այդ բոլորը ջուրը մտնելու, սառելու, այդ պրոցեսում քայքայում է գնացել։ Իսկ ներսի մակերեսը, բուրգերի ներսը, կողքերը ամբողջ աղակալված։ Ցած ցեմենտի։ Ներսը գնացել է մեջ։ Տեսեք, ստեղ արդեն Այս արդեն ավարտված։ Հինը քանդել ենք բոլորը։ Այսինքն ես հասկանում եմ, որ ամեն ինչը խստիվ հսկողության ներքո է արվել, էլի։ Այսինքն շինարարը աշխատել է, բայց նաև Անկեղծ ասած, մի քանի անգամ եղել է, որ եղածը քանդել ենք, նորից ենք սարքել։ Պարոն վարչապետ, առանց բացառության յուրաքանչյուր քար, որ դուք տեսնում եք տեղադրված, տերը մասնագետները եկել են, նայել, հաստատել են, որ այդ քարը կարող է դրվել և դրանից հետո դա դրվել է։ Իսկ հաշվի առնելով նախագծային լուծումներ տվել ենք, որ հետագայում այդ նույն ջուրը քաշելու Այո, տված են։ ավելի պաշտպանված Նպատակը դա է։ Ջրից, անձրևից։ Նպատակը դա է։ Կառուցվել է դրենաժային համակարգ, նոր, նոր դրենաժային համակարգ, որը չի եղել նախկինում դրենաժ։ Նախկինում եղել է։ Նախկինում եղել է, ինքը սաղր չէր, վերև էր կանգնած, հիմա նորը կառուցվել է, հինը արդեն փտած էր, մենք արել ենք PVC խողովակներով, արդեն գործելու է ինքը նորմալ, մնացած մույթերը անելուց միացնելով գնալու Այսինքն համակարգը սենց Այո, այո։ Եվ այստեղ նաև աստիճանավանդակներն են փոխվել, պարոն վարչապետ, մույթերի արանքի 4 աստիճանավանդակ է պահին ու 3։ Լավ, եկեք իջնենք։ Եվ Հա, այս բավականին, աստիճաններն այո, աստիճանավանդակները 4։ Հիմա որ աջն ու ձախը նայենք, տարբերությունը կտեսնենք։ Այդ աջի քարերի վիճակը և Եվ սա Արամուսի բազան։ Արամուսի բազան։ Բայց քննարկվել են մի քանի տարբերակներ, ու ինչպես նշեցինք, քարն էլ է ընտրվել գիտամեթոդական խորհրդի հաստատմամբ։ Ու իրականում այսպես ընթացքում դեռ եղանակային պայմաններ են, ձմեռային Որովհետև ջրի ազդեցության չի եղել, կարիք չի եղել։ Ուզում աղաղալու, բայց ինչ վիճակում է մեր Սերը միտը մաքրեցին, վերջացել, Իրականում ջրի հոսք փաստորեն, երբ որ այդ սալերը կառուցվեցին, պարզ դարձավ, որ ներսում ահագին խոռոչներ են, բայց կարող եք ավելի ճիշտ ներկայացնել։ Ուրեմն առաջին մուտքի վրա կատարվել է հիդրոմեմբուսացում, մապ է տիքսատրոպիկ նյութով, դրանից հետո Ներսի բետոնը մեկուսացվել է։ Այո, երեք կողմից մեկուսացվել է, հետո խոռոչներ ա բացվել 50-ից 70 սանտիմետր, 12 մմ հաստությամբ ու սրսկել ենք մապեի ստաբիլ ցեն նյութով։ Սրա վրա գնացել է 1570 կիլոգրամ, սրա վրա 460 տարբերությունը, սրա վրա 760։ Քայքայվածի փոխարեն Խոռոչներ ա եղել։ Մենք ջրի հետ 60 տարվա ընթացքում Եվ ինքը իրականում կարող է ուղղակի միայն ինչ-որ մի բացի սալից լուրջ Իսկ մեր պլանը ո՞րն է։ Ներսի քարերը չենք փոխելու։ Ներսի քարերին դեռ չենք տալիս, ըստ նախագծի դիտարկում է Քննարկեցին, ներսի քարը ուղղակի մաս չունեցին եւ գույնը չի։ Ահակալման խնդիրներ են ոնց։ Հենց մեջքի մեկուսացում է, որ անենք, Հասկացա, ինքը ժամանակի ընթացքում դուրս գա։ Բացի դա, Այսինքն որ ներսի ջուր չի կպնում իրան, ինքը արդեն բացի դա մշակվելու է քիմիական նյութերով եւ հիդրոմեկուսացնող նյութ են քսելու վրան, որը չի երևա։ Թափանցիկ է եւ գույն չունի։ Այդ բոլոր լուծումները մանրամասն քննարկված են, ու այս երեք մույթը կարևոր է, որ դրանք նաև փորձարկվեցին, պարոն վարչապետ, այսինքն հիմա մենք այս երեք մույթերի Նաև երեք աստիճանների քարերը լրիվ Չորս աստիճան։ Չորս։ Սա այս աստիճաններն են։ Այս շովերը մշակվելու է, խոնավությունը դուրս գալուց հետո Հատուկ հիմա թողվել է։ ժգուտ, այո, ժգուտ է մտցվելու, հետո հերմետիկով փակվելու է։ Նույնը մույթերի շովերը։ մենք դեռ աշխատանք մինչև մյուս շաբաթ ենք Հիմնականում ունենք բարեկարգման տարածքի, Չէ, որ այստեղ։ Այստեղ չէ, մենք խոսել ենք, Այստեղ սովորական ամենօրյա կմաքրվի, մի աշխատանքներ են եւ շինարարական աշխատանք չունենք։ Հանգչապետ ապրիլի 24-ի ընդառաջ այս աստիճան ավանդակները նույնպես փոխվել են մույթերի արանքի եւ նաեւ սա։ Բայց հիմա այստեղ օրինակ հետագայում էլ ձեռք Այս այդ նույն քանի մնացող Հատակի մասին։ հատակի մասին էլ ձեռք չեն։ Չէ, սա մաքրվել է, ձեռք տալու բան չէ։ Բայց ես Այսպես ասած Եթե շլիֆովկա է։ կոտրած քարկը փոխենք, եթե չէ, դա այդի մի հատ քիմիական նյութով կմաքրենք։ Էս էլ է, չէ, ջրի քայքայման։ Այո, այո։ Ապսոլյուտно։ Բացի կոտրված քարերը, պարոն Քալաշյան, այս մի ռյադը ամբողջությամբ փոխում գրանիտով է Մի շարքը, Էս հետևին, հա։ Այո, Հա, հա, այո, ծայր փոխենք։ Դա կանենք ամենավերջում։ Այսինքն նախագիծը եւ այլն մասնագիտական բոլոր բաներով անցել է եւ այսինքն Եվ ամեն փուլում ենք քննարկում, այնպես չի, որ մի իսկ ումից ովքեր են ներգրաված։ Այդտեղ ներգրաված են մեր վերականգնող ճարտարապետները, ոլորտի մասնագետներ, ովքեր ընդհանուր առմամբ հուշարձանների մասով որոշումներ են կայացնում, որտեղ մեր Այսինքն հուշարձանների պահպանման եւ վերականգնման ընդհանուր տրամաբանության մեջ են Մենք տեսեք ինչ վիճակում է ձեռք չտված մույթը։ Սա հին իրավիճակ։ Հիմա կփոխենք, կտանենք այնպես ինչպես։ Ասենք նոր գործ առանց բացելու, ընդհանուր պլանավորված է հանգարցական, մենք այստեղ ծաղիկներ պիտի ընկնենք եւ այլն, այդ բոլորը նախատեսված է եւ Բայց ընդհանուր առմամբ հուշարձանը պատրաստ է եւ ապրիլի 24-ի եւ ընդհանրապես առաջիկա հողավարքային միջոց։ Ինչպես նշեցին, խոնավությունը դուրս գա։ Բայց հիմա ուզում եմ հասկանամ, այս հատվածներն էլ են Այո, ամբողջը մի թանգարանը ներառյալ պատը ամբողջը անդրադառնալու ենք եւ հաստատված խորհրդով անցած ճարտարապետների նախագծով Այո, ամբողջը իրականացվելու է։ ամբողջի մեջ դա ներառված է եւ Մենք քանիսին պետք է Պարոն վարչապետ, նաև հուշապատի մասին ենք աշխատանքները։ Նախ այդտեղ հուշապատի կողքը չկար ճանապարհ, այսինքն ճանապարհը ավարտվում էր հենց առաջին հատվածում, դա շարունակվել է։ Եվ հիմքերի ջրամեկուսացումը, չէ՞, կներկայացնեք աշխատանքը։ Կառուցվել է արահետը եւ բենտոնիտային կավով հիմքերը լցրել են, որ խոնավություն չքաշի, դրա վրայից բազալտի շերտ ենք անելու։ Ինչ է նկատում եք, այս հատվածը չի եղել, հա։ Եղել է մի հատը, այն մի ստուպենք են եղել։ Հա, հիմա տարել ենք ընդհանուր արահետի միացված։ Պատի վրա գիտեք էլ ինչ է եղել։ Հուշապատին բնականաբար նույնպես Սրսկման աշխատանք։ այցելության ժամանակ այստեղ էլ այցելություն գնում, բայց այնտեղ ավարտվում էր այս արահետը։ Եվ շարունակվում է։ Առաջիկա շաբաթվա ընթացքում նաև նորոգման համակարգը պետք է վերջնական փորձարկվի այս ձմեռվա և այս անձրևային սեզոնից հետո։ Այս ջրերը բանա մաքրել են դրանից, հա, թե Հա, սա ջրել են, հա, վարչապետ, այս կանաչները որ ջրում են, այս համակարգը որ միացնում է։ Վերջը ոչ մի խնդիր չունենք։ Ապրիլի 24-ին ընդառաջ ընդհանրապես ոչ մի խնդիր չունենք։ Վարչապետ, մենք այդպես պլանավորել էինք, որ ապրիլի 24-ին ընդառաջ այս փուլի աշխատանքները ամփոփված լինեն, որ անհարմարություն չլինի այդ մարդկային հոսքի ժամանակ։ Առաջիկա Այսինքն չկա սենց։ Սա ընդհանրապես չի եղել, սա արվել է, հիմա սրանց Նկատում շատ երկու կողմով ծաղիկներ կլինեն, արդեն աշուղի 24-ի ընդառաջ եւ կանաչապատումն էլ ավարտելով ըստ էության պատրաստ կլինենք։ Այստեղ լուսավորությունը եւ այլն բոլոր աշխատանքները պլանավորված են մեկ շաբաթվա մեջ քաղաքապետարանի գործընկերների հարցում հարցեր կա, որ իրենց ուրեմն մասնակցությամբ է այստեղ անում եւ որպես սերտ աշխատում ենք։ Տեսնում եք, որ անընդհատ մարդիկ են գալիս, գնում եւ բոլոր օրերին էլ եկել են։ Այսինքն ենթադրում եմ ուրեմն, որ հունիսից կշարունակվի։ Ես կարծում եմ ամենայն հավանականությամբ մենք հիմա մի հատ էլ եւս մի քննարկում կանենք, չնայած նախորդ շաբաթ այստեղ գիտամեթոդական խորհուրդը եկել է եւ արտագնա նիստ է արել, հենց տեղում նայել է, բայց մի հատ էլ լրացուցիչ կքննարկենք, կհաստատենք, որ այդ բոլոր լուծումներով շարունակում են եւ աշխատանքները ըստ էության էլի այնպես կպլանավորենք, որ դա մինչև մյուս ապրիլի 24-ը ամփոփվի, այսինքն այդ տրամաբանությամբ ենք աշխատանքների մոտենում եւ արդեն այդ ժամկետներում։ Այսինքն մենք ապրիլի 24 չենք ունենա, որ շինարարության վիճակում է։ Եվ ի սկզբանե տենց է պլանավորված, որտեվ աշխատանքի ծավալը ինքը մի տարուց ակնհայտորեն մեծ է, դրա համար փուլերով ապրիլի 24-ին մոտեցող ժամանակահատվածում մի փուլը ավարտվում է, հաջորդ շրջանում սկսում է, հետո հաջորդ ապրիլի 24-ի մեկնարկին էլի ավարտվում է։ Առաջ մեկը։ Առաջի տարին էլ այդպես ըստ էության եղավ, որտեղ պայմանագիրը ստորագրվեց դեկտեմբերի վերջին, մենք նախնական ուսումնասիրությունների փուլում 25 թվականի առաջին հոդվածում եւ Բայց 25 թվականին արվել է ինչ-որ շինարարություն։ Մենք հիմա որ սա ավարտվում է 25-ի ըստ էության 25-ի մեկնարկի 25-ի դե ամռանից նախապատրաստական աշխատանքներ են եղել հենց։ Հա։ Երեխեք, բայց ուշանում եմ, ես միջոցառում ունեմ, գիտեք, կներեք, Յուրի Շառիկը։ Պարոն Սևակի դպրոցն էր, չէ՞։ Կներեք, ուղղակի կուշանամ, սպասում են մարդիկ, էլի չշտացնեմ։ Առաջիկայում պարոն Քալաշյանի 90-ամյակն է։ Մայիս 20։ Կարևոր է, որ նախագծման աշխատանքներում հենց հուշահամալիրի Ձեզ։